Նայեք, շատ ճգնաժամեր են եղել մեր պատմության ընթացքում, բայց ոչ մի անգամ մեր ճգնաժամերի ուրեմն այդ պահի ազդեցության տակ որոշումներ չեն կայացվել։ Առաջինը, որ կլինի, այդ կլինի մեր հաջորդ սերունդներու առասարակ պատմության մեջ վերջակետ կդրվի այդ հարցի հետապնդմանը, որովհետև հայտնի չի, չէ, ասենք մի 100 տարի հետո աշխարհակարգական իրավիճակ ինչ կլինի, Ադրբեջան կլինի, թե չի լինի, ու այդ տարածքներում ովքեր իշխան, թե չեն իշխի, ու այսօրվա այդ որոշումը վերջակետ ունելու հաջորդ տարիների, հա, այն բոլոր իրավունքներին, որը ունի այս ժողովուրդը, որովհետև ես չեմ կարծում, որ սրանով ամեն ինչ ավարտվելու է, ես կարծում որ աշխարհակարգական իրադրություններին փոխելու մեծ ծերություններ իրենց որոշակի շահերն են փոփոխելու այս տարածաշրջանը կապված ու օրինակի համար 20 տարի հետո, հա, Ադրբեջանը լինելու է մի այնպիսի վիճակի մեջ, որը հիմա ասենք մենք ենք, բայց մենք արդեն բարոյական իրավական ոչ մի տեսակ իրավունք չենք ունենալու այդ հարցը բարձրացնելու, որովհետև իրաց հասար, հա, պատասխան են տալում, ես ասելու են դուք ճանաչել եք այդ պետության սահմանները, ուստի այսօրվա այդ որոշումը հազարամյակների համար մի վերջակետ է դնում, որը իմ կարծիքով անընդունելի է, դիտի չի կարելի այսօրվա 5 րոպեանոց, հա, որտեղ համաշխարհային պատմության մեջ մեր այսօրվա կյանքը ընդամենը 5 րոպե է, հա, 10 տարվա կյանք, ասեմ 20 տարվա կյանք, այդ մի տիեզերական հարկության մեջ, այդ 5 րոպեվա համար չի կարելի 5 րոպե խաղաղ ապելու համար մեր սերունդների դիմաց վերջակետ դնելու փակել մեր սերունդների, ասում են, բայց ներողություն խնդրում, ասում են, եթե չկատարեն իրենք Ադրբեջանի պահանջները կամ իրենք հեռանան, պատերազմ է լինելու, իրենք կերակրում են պատերազմով, որ այլևս հնարավոր չէ այս հարցը առանց պատերազմի լուծել, եթե չճանաչենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Ուրեմն Հայաստանը մոտ 7000 տարվա պատմություն ունի, որից 5000 տարի մենակ վատ պատերազմներ են եղել մեր համար, հա, եթե ճաշվենք լավ է, ու այդ վատ պատերազմների յուրաքանչյուր վարկյանը վատ է եղել այն ժամանակ, երբ որ մենք չենք պատերազմել, մի 100 քանի տարի անցել, չէ, ցեղասպանությունից, ու որտեղ որ կռիվ են տվել, չեն ցեղասպանվել, այսինքն պատերազմը ոչ մեկ չի սիրում, չի երազում, չի ուզում, պատերազմ այդ մի գործիք է, որ ապահովում է քո կյանքը արևի տակ, այսինքն չի կարելի մտածել խաղաղություն հանդուրժելով անարդարին, հանդուրժելով կեղտոտին, հանդուրժելով, չգիտեմ, չի կա տենց խաղաղություն, խաղաղություն կարա լինել ժամանակ, երբ որ դու պատրաստ ես պատերազմի, երբ որ դիմացինը տեսնում է դու ուժեղ ես, պատրաստ ես զոհվելու հանուն խաղաղության, ինքը երբեք չի հարձակվելու քո վրա, ու դու խաղաղ ապրելու ես։ Մի քիչ ցավոտ բան պիտի ասեմ, բայց պիտի ասեմ, որովհետև ասելն է ավելի ցավոտ լինելու, ընդդիմությունը, որ երկնքից ազդրել իջ ասեմ, առանց ժողովրդի աջակցության ոչ մի արդյունք չի ունենա։ Մի քանի օր առաջ, երբ որ Արցախում հանրահավաք եղավ, ես Facebook-ում գրեցի, որ փաստորեն Արցախում հայեր ավելի շատ են ապրում, քան ստե Հայաստանում, ու այսօրվա մեր հանրահավաքի ապացույցն է, որ այս քանակի, հա, հանրահավաքի մասնակիցները չեն կանգնում այդ ընդդիմության հիկունքին, որ ընդդիմությունը կարողանա հայերեն։ Դե նայես ան պատասխանում։ Ընդդիմությունը էլի է մասը, իմ նման, ձեր նման մարդիկ են, որոնք, չգիտեմ, այն հեքիաթի հերոսներ չեն, էլի, որ միաց են ծանեն ու իշխանապողություն լինի, իշխանապողությունը կյանի ժողովուրդը, ընդդիմությունը դա ծրագիր, ծրագիրը տվել ընդդիմությունը,
ասում է, որ չկա անձի խնդիր, չկա ամբիցիաների խնդիր, չկա քոչարան, չկա սեր, չկա եկեք այս երկրին տեր կանգնեք, ով պետք է գալ ամենի դիմությունը տեր Ձեր խոսքին օրինակ այսպես են ասում Արցախցին հասկանում է որ ցեղասպանվելու շեմին է բայց Հայաստանում դեռ այս կենտրոնում արդեն չեն գիտակցում որ թուրքների հետևից է գալու Ուրեմն միջև Արցախի ցեղասպանությունները 18 թվի Շուշիի եւ այլն հա Հայաստանում մասնավորապես չասեմ արևմտյան Հայաստանը Գյումրիում եւ այլն ցեղասպանություններ եղել են այդ ո՞նց Արցախցին հասկանում է Հայաստանցին չի հասկանում հասկանալու համար ընդհանրապես պետք է պատմությունը ուսումնասիրել իսկ պատմությունը չգիտակցող ազգը դատապարտված է կործանում շնորհակալ եմ